Mit Sirene schaut es anders, der Baumwollzug Torres. Kann man ja nicht wieder. Kitsche ist nicht anders, der Baumwollzug Torres. Na, da rab um mich wieder das Gehoch so. Jef, das ist ein Tors, das ist ein Hink, jef, wo man kam, jef, alle mit den Hayas dann um. Und bis ich ihr als Kopf des Niete in Check, hat er um ein Dich. Gretz schaut. Okay, sonst der Tagortation ist. Gretz hat was nicht, ist der Unik, zur Zadrutian mit, aber er hat nicht, weil er hat was an. Und nach Gretz, ein Tatka Hayastan, als er der Lutz, hätte. Gretz, dann aus der Tation ist, vor uns gab es nach Gette, die war von Kehangista. Und wer ganz heil ist, wo wir heilen, oder in Kuhin. Wer Chin Hangista gab, haben ihm uns die Ambach zu erinnern. Vor Schenu Kamak, vor Sarugovit, so wird's mit Chefzow, Maratzen, Meratz. Jetzt bin ich aus der Situation, aber du mir, Hangek im Borspech, Isuren Hosmung, Isurien Anschab, Marta Gergasa, Marta, der ich gab, ist besser, man hat Dore, Marka Hilzu, oder Weißor, Schauer, Wumme. Weil's mir ein Gertschowtschech, Borstumaniana, aber jetzt ist das Gitagatagruf. Schaut hier, da kriegt andere Ligi Koske ein Arithof. Tumanian Gernas am Puitu am Darbisch ist Zerin Zavin, Jerjani Gankum April. Gernas geht Sparero und Putsch Arzum Knerov, Nestatu und Gormanats Jokutum Nerumetsch, Heidegi Kivista jetzt kennt auch Timberam. Gernas am Aranots Neruje Hankain Jureri Hestanka Bayeril. Գրնար հանստանալ և պարքերում դիրանալ, բայց այս բոլորը արհամարեց իր ծերին բեկորներում համար, ու տկնեցավ անունց հետ, անում ծավն ու վիշտը բաժնելով։ Այդ ծավն ու վիշտը բաժանեց նա հատկապես Էջմիածնում։ Լսեց, Այդպիսի դեպքերում իր մասին ասում են գրելն էլ մոռացավ, Թիֆլիսն էլ մոռացավ, եկավ Էջմիածին, լուսանկարում Թումանյանն է, Էջմիածնում որբ երեխաների հետ, իր հետ էր նաև աղջիկը, Նվարդը, այստեղ ունենք նաև մեկ այլ լուսանկար, Էլի Թումանյանը Էջմիածնում որբ երեխաների հետ. Շատերը եկան Էջմիածին, շատերի զգայուն սիրտը չդիմացավ այս արհավիրքին, օրինակ Մարտիրոսյանը նկարագրում է, որ ինքը տեսավ մի գեղեցիկ կնոջ, որը իր մահացած 5 երեխաների համար իր շորերից պատանք էր պատրաստել ու շարել նստեցրել, պարկեցրել իր կողքին, ու չի դիմանում Մարտիրոսյանը, ասում է հաջորդ պահին, մի օր հետո ես ինձ արթնացա Թիֆլիսում, Թումանյանի հանձնարարությամբ ինձ Էջմիածնից ու աշկել էին Թիֆլիս։ Իսկ ինքը դիմացավ, չնայած ծանր վշտի, դիմացավ, մնաց և այն ինչ տեսավ իր պատկերացրածից վեր էր։ Ընտանիքին գրում է, անկարելի է նկարագրել, թե ինչ զարհուրելի աղետ է, որ ականատես եմ ես, բոլոր ճանապարհները, բոլոր շինությունները, բոլոր բնակությունների շուրջը հանդերը լիքն են մերկերով, քաղցածներով, հիվանդներով, լացողներով, տնքացողներով, մեռնողներով, երեխաներ, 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 անտեր, սոված, հիվանդ, այժմ էլ ինձ է վիճակվել այդ երեխաների խնամատարության գործը։ Մեծամասնությունը կանայք էին և երեխաներ։ Թումանյանը համարյա 2 ամիս մնում է Էջմիածնում, ոգնում է, զնում, տեղորայք են հայթայթում և ժողովուրդը Թումանյանի կերպարի մեջ կարծես տեսնում էր իր փրկարարին, մարդիկ տեղեկանքներ, դիմումներ էին գրում, գրություններ, խնդրագրեր, Թումանյանից մեկը հագուստ էր խնդրում, մեկը կոշիկ, մեկը սնուն, ինքը հատուկ ցուցակներ էր կազմում, ահուսյակներ էր կազմում, ովքեր են ու մինչ է պետ, մոտը հատուկ թղթեր էր պահում, տեղեկանքի ձևով, Ղազար Մարտիրոսյանը համար 9 և 18 երկու սայլով, որբեր է տարել Էջմիածնի կացարան, ամիս ամսաթիվը նշում է և ստորագրում է։
da, anume էր ինչ նպատակով, որպեսի ինքը պարզի, ում ուշտարա, հետո ստուգի իրոք իր ասացները տեղ են հասել, թե ոչ, և այսպեսի ծանր տարապանքների մեջ գիշեր ուզոր հանգիս չուներ Թումանյանը։ Թումանյանի մասին, այդ տարիների գործունեության մասին, Թումանյանի հետ նամակագրության մասին, հետաքրքիր նյութ է գրել Սերգեյ Գորոդեցկի, ռուս հայտնի լրագրող, ռուսաստանյան քաղաքների միության հանձնարարությամբ գալիս է Թիֆլիս։ Ասում է Թիֆլիսում ինձ զարմացած ընդունեցին, թե ես ինչ պետք է անեմ Արևմտյան Հայաստանում, իրենք էլ չգիտեին ինչ պետք է անեմ, ասում են Վանում մարդ չկա, ուր եք գնում Վան, ինչու եք գնում Վան, ասում է համենայն դեպս թղթերս ստորագրեցի, երբ դուրս եկա, տեսա իրերի կույտ, շատ իրերի կույտ, և այդ կույտերի մեջ շրջում էր մի մարդ շատ անհանգիստ, բարձրահասակ, հետաքրքիր մի տղամարդ, և ինչ-որ բաներ էր ասում, ասում է ես ներասածներից հասկացա, որ նախատրում է, որ այդ օգնությունը ուղարկեն Վան, բայց նրան ասել էին Գորոդեցկուն, որ Վանում մարդ չի մնացել, բայց Թումանյանը այնտեղ խնդրում էր, ասում էր Վանում մարդ կա, խնդրում եմ անպայման ուղարկել, ու ծանոթանում է Թումանյանի հետ, Թումանյանի կերպարը շատ է հետաքրքրում իրեն, Թումանյանը իրեն ասում է անպայման գնացեք Վան, փրկեցեք երեխաներին, Թումանյանի ամենամեծ նպատակը երեխաներին փրկելն էր, և դա բնական է, որովհետև մեր ժողովրդի կյանքում միշտ էլ այդպես է եղել, արհավիրքի ժամանակ առաջին հերթին մտածել են երեխաներին փրկելու մասին, որովհետև ապագան երեխաներինն էր։ Գորոդեցկին իր հուշերում գրում է, ոչ ոք չի լսում, մարդիկ փակել են ականջները, կոպերն իջեցրել են աչքերին, որպեսի չտեսնես սարսափելի, խլացուցիչ, անտանելի իրադարձությունների այլուբենը։ Կար մի ժողովուրդ և ահա բոլորի աչքի առաջ ոչնչանում էր։ Հետո ոմանք կկարեկցեն, ոմանք կուրախանան, բայց դա հետո, իսկ հիմա գործողությունների ընթացքում լրիվ անշարժություն է, կարծես թատրոն է, Ռուսաստանը վերնասրահում է, Տոնական Վրաստանը պարտերում, Գերմանիայի դիվանագետներն ու սպաները օթյակներում։ Տարածքից զրկված, իր վաղեմի բնակության վայրից քշված ժողովուրդ փախստականը բնականաբար իր ապագան տեսնում է երեխաների մեջ։ Իրականում Հայաստանում այնքան շատ են որբերը, որ արդեն այնտեղ որբ չկա։ Ապաստաններից մեկի բժիշկը գրում է, թե ինչու են հիվանդացել երեխաները։ Նրանք հիվանդացել են խոտ աճարակությունից նորմալ սննդի անցնելու պատճառով։ Հասկացողների համար սա էլ է բավական։ Բակուրյանում երեխաներն արածել են, և էլի լուր ստացվեց, որ Անդրանիկ ինչ որտեղ մի քանի հայ է գտել, ովքեր արածում էին դաշտերում, ամենախոսուն վկայություններից մեկը։ Թումանյան և Անդրանիկ, մեկը գրիչ պիտի բռներ, մյուսը սուր, սակայն աշխարը երևի երբեք իրար այդքան մոտ, այդքան բարի բանաստեղծ ու զինվոր չի ունեցել, երկուսն էլ ոգեացել են հայոց տարապանքի ծովում, երկուսի մեջ է, սերն անվերջ է, բարին անհատ։ Թումանյանը ժողովրդի փրկության գործին ներդրեց նաև իր երեխաների հնարավորությունները։ Անդրանիկին նա մի նամակ էր գրել, որով ասում էր, որ իր չորս որդիներին, իր ամենատանկ ունեցվածքին մնում է Անդրանիկի դարավորության տակ։ Եվ իսկապես տղաները մեկնում են ամեն մեկը միտեղ ծառայել, արտավազդը մեկնում է Վան, արտավազդ որդին է, գրում էր, նկարում էր, շատ տաղանդավոր երիտասարդ էր, Վանում աշխատել է հենց Գորոդեցկու հետ, կացարաններ էին սարքում երեխաների համար, սննդի կետեր էին պատրաստում, որպեսի երեխաները չհիվանդանան։ Մարդիկ կան ասում են, որ ու աղջիկներն են, նվարդը գնաց իր հետ, ուս աղջիկները
որքերի տնամքով էի զբաղվում Թիֆլիսում։ Շատերն ասում են, թե Թումանյանը, եթե այդպես չնետվեր այդ հորձանքի մեջ, գուցե 37-38 թվերին իր որդիներին չգնդակահարեին, չաղսորեին, գուցե ճիշտ է ասում, գուցե իր այդ հայտնի կերպարը ազդեց, որպեսի նրանք մնան ուշադրության կենտրոնում, բայց եթե այդպես վարվեր, Թումանյանը Թումանյան չէր լինի։